ժամը 14:00-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի որոշ հատվածներում շարունակում է ծայրահեղ լարված մնալ։ Չնայած հետակոծության ինտենսիվության զգալի դուլացմանը, հակառակորդը շարունակում է դիրքային առաջխաղացման փորձերը, մասնավորապես ներքին հանդի Վերին Շորժայի Արտանիշի եւ Սոտքի ուղությամբ։ Հայաստանի հարաբերական զինված ուժերի ճորաբաժանումները շարունակում են ողջ ցավալով կատարել իրենց արխիվ դրված մարտական խնդիրները։ Ադրբեջանական լայնածավալ ագրեսիայի հետևանքով Զոերի նախնական թիվը 49-ը արդեն հ հրաپارակվել է հարաբերական վարչապետի կողմից։ Տվյալների լիարժեք ճշտումներից հետո պաշտպանության նախարարությունը ներածուցի ծեղեկություն կհայտնի Զոերի եւ վիրավորների թվի մասին։ Ինչպես արդեն նշվել է, ադրբեջանական ստորաբաժանումների կողմից tirախավորվել են նաև խաղաղակցեական ինտեգրացվածքներ, ինչի հետևանքով խաղաղակցեական անձն շրջանում նույնպես վիրավորներ կան։ Պաշտպանության նախարարությունը մանրամասն ուսումնասիրում է ադրբեջանական Telegram ալիքերում հրապարակված տեսանյութերը, կապված հայ զին ցարայողների հետ։ Դրանց վերաբերյալ նույնպես կլինեն հավելյալ բարձրամանումներ։ Պաշտպանության նախարարությունը կշարունակի բարձր մերաբար հանդես գալ իրադրության հետագա զարգացումների վերաբերյալ պաշտոնական հաղորդագրություններով։